Սոֆի Դևոյանի պարուհիները թուրքական նախշերով զգեստով պարել են Մատենադարանի մոտ։ Ազգային զարդանախշերով հագուստի մոդելավորող Գոհար Ասատրյանը ֆեյսբուքյան իր էջում գրել է. «Խնդրեմ, Սոֆի Դևոյանի Հայաստանը ներկայացնող պարախումբն է։ Վերանայեք ձեր հագուստները, խորհրդակցեք մասնագետների հետ։ Որպես մասնագետ, հայկական զարդանախշերին գիտակ մարդ, որպես հայ, պահանջում եմ կամ վերափոխեք ձեր հագուստները, կամ հանդես եկեք թրքական դրոշի ներքո։ Եթե դրանով դուք ներկայացնում եք հայկական մշակույթ, ապա վստահաբար դուք և ձեր ընտրած ճանապարհը շատ հեռու եք հայկական մշակույթից»։ Հիշեցնենք, որ թատրոնի միջազգային օրվա կապակցությամբ Սոֆի Դևոյանի պարային դպրոցը ֆեյսբուքյան իր էջում շնորհավորել էր թատերասեր հանդիսատեսին տեսանյութով, որտեղ աղջիկները պարում են Մատենադարանի դիմաց։ Տեսանյութի ներքո օգտատերերը մեկնաբանություններ են թողել, նշելով, որ աղջիկների հագուստների զարդանախշերը հայկական չեն։ Զարդանախշերի մասին մեկնաբանություններ արել է ոչ միայն ազգային զարդանախշերի գիտակ և մասնագետ Գոհար Ասատրյանը, այլև մշակութաբան, ազգագրագետ Տաթև Մուրադյանը։ Մեկնաբանություններում նա գրել է. «Թատրոնի օրով այսպիսի տհաճ պատկեր Հայաստանի ամենաէսթետիկ տիկնոջ պարի դպրոցից ցավալի է, հուսամ զուտ անտեղյակություն է»։